Այո։ Հարգելի գործընկերներ, ցանկանում եմ ողջունել իմ լավ գործընկեր Միրոսլավ Լայչակին, այս անգամ Երևան իր պաշտոնական այցելությամբ։ Կարծես թե իմ և պարոն Լայչակի համար արդեն բարի ավանդույթ է դարձել տարվա մեկնարկը տալ Երևանում մեր հանդիպմամբ։
Այս անգամ պարոն Լայչակը Հայաստանում է գտնվում շատ ողջունելի առիթով, ներկա գտնվելու Հայաստանի Հանրապետությունում Սլովակիայի Հանրապետության դեսպանության պաշտոնական բացման արարողությանը։ Երկկողմ հարաբերությունների հաստատումից ի վեր Հայաստանը եւ Սլովակիան ձևավորել են փոխադարձ հարգանքի եւ համակրանքի վրա հիմնված բարեկամական հարաբերություններ եւ հավատացած եմ, որ Հայաստանում Սլովակիայի նստավայր դեսպանության հիմնումը որակապես նոր մակարդակի կբարձրացնի եւ կհարստացնի մեր երկկողմ օրակարգը։ Մեր քննարկման օրակարգում էին իհարկե հայ-սլովակյան հարաբերությունների բազմաշերտ օրակարգը, որի համատեքստում երկուստեք կարողացին քաղաքական, առևտրատնտեսական, մշակութային փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող բոլոր այլ բնագավառներում համագործակցության ընդլայնումը եւ խորացումը, ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ ձևաչափերով։ Իրապես մենք լավ առիթ ունենք զննելու բավական հարուստ օրակարգը հայ-սլովակյան եւ այն ներուժը, որ բխում է մեր կարողություններից, մեր տնտեսությունների կառուցվածքից եւ այն կարեւոր պայմաններից, որ ստեղծում են եւ Հայաստանում եւ Սլովակիայում մեր տնտեսական ներուժը զարգացնելու համար, դրանք բազմաթիվ են, մենք անդրադարձանք տարբեր ոլորտների, լինի դա բարձր տեխնոլոգիաները, ինովացիաները, ագրոբիզնեսը, լինի դա տարբեր ենթակառուցվածքային ծրագրեր, լինի դա տուրիզմի խթանումը եւ տարբեր այլ բնագավառներ։ Բնականաբար մենք նաեւ անդրադարձանք այլ բոլոր մակարդակներում հարաբերությունների համալրմանը, լինի դա թե քաղաքական երկխոսության ամրապնդում մենք ունենք լավ ավանդույթ քաղաքական երկխոսության եւ խորհրդակցությունների արգոսնախարարությունների միջև եւ մտադիր ենք դա շարունակել եւ կանոնավոր իրականացնել։ Մենք ունենք շատ էական միջ խորհրդարանական հարթակը, որը նույնպես մենք մտադիր ենք մեր կողմից մեր ջանքը ներդնել, որպեսզի մեր այդ հարթակում նույնպես ունենանք ակտիվ երկխոսություն, ապակենտրոնացված համագործակցությունը նույնպես ունի լավ օրինակ, եւ դրա վրա մենք մտադիր ենք կառուցել նոր օրակարգ եւ ընդլայնել այդ ապակենտրոնացված համագործակցության այդ հարթակը։ Ներկայումս Արմավիրի եւ Տրնավա մարզերի միջև է համագործակցությունը, եւ վստահ ենք, որ խորացնելով այս եղած օրինակը մենք կարողանանք ընդլայնել նաեւ հնարավորությունները մյուս մարզերի համար։ Մենք փոխադարձ պատրաստակամություն հայտնեցինք գործնական քայլեր ձեռնարկել լիարժեքորեն օգտագործելու առևտրատնտեսական ոլորտում առկա եւ դեռևս չիրագործված ներուժը։ Պարոն Լայչակի հետ արդյունավետ մտքերի փոխանակում իրականացրեցինք նաեւ Հայաստան-Եվրամիության համագործակցության օրակարգային հարցերի շուրջ։ Մենք շնորհակալ ենք Սլովակիայի կառավարությանը համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի վավերացման համար, Սլովակիան առաջիններից էր, որ վավերացրեց այս պայմանագիրը։ Ես եւ իմ գործընկերը համակարծիք ենք, որ արևելյան գործընկերությունը արդյունավետ բազմակողմանիության չափազանց կարևոր հարթակ է, եւ հատկապես այն պետությունների միջեւ, որոնք կիսում են ընդհանուր արժեքներ։ Իրապես Եվրոմիության օրակարգը եւ դրա տարբեր ճյուղերը բավական ընդարձակ քննարկման առարկա են մեր հանդիպման ժամանակ, եւ ստեղ մենք ունենք բավական հարուստ փորձ աշխատելու միասին, եւ ես շատ շնորհակալ եմ, որ Սլովակիան բավական առաջադեմ դերակատարություն ունի Հայաստանի եւ Եվրոմիության հարաբերություններում, ինչպես նաեւ թե երկկողմ առումով, թե նաեւ արևելյան գործընկերության շրջանակներում։ Սլովակիան նաև անդամ է այսպես կոչված V4 Վիշեգրադյան քարյակի ֆորմատի անդամ է, եւ այդ ֆորմատը նույնպես բավական օգտակար հարթակ է Հայաստանի եւ Եվրամիության միջև օրակարգը զարգացնելու եւ ամրապնդելու առումով։ Մենք անդրադարձանք մեր համագործակցությանը տարբեր այլ հարթակներում, այլ միջազգային կազմակերպություններում։ Ես առիթ ունեի եւս մեկ անգամ շնորհավորելու Սլովակիային եւ անձամբ
պարոն Լայչակին ԵԱԿ-ում Սլովակիայի արդյունավետ նախագահության համար 2019 թվականի ընթացքում եւ ԵԱԿ-ն շարունակում է մնալ այն կարևոր հարթակներից մեկը, որտեղ մենք ունենք բավական լավ երկկողմանի համագործակցություն Հայաստանի ու Սլովակիայի միջև։ Մենք նաև անդրադարձանք մեր համագործակցությանը այլ հարթակներում տարածաշրջանային թե գլոբալ։ Մենք ունենք համագործակցության Սլովակիայի հետ Եվրոպայի խորհրդի շրջանակներում, մենք առիթ ունենք անդրադառնալու բարեփոխումների օրակարգին Հայաստանում եւ Սլովակիայում։ Ես ներկայացրեցի Հայաստանի բարեփոխումների օրակարգը եւ ինչպես ենք մենք համագործակցում մեր գործընկերների հետ միջազգային հարթակներում տարբեր ուղղություններով, եւ նաեւ խոսեցինք ՄԱԿ-ի շրջանակներում մեր համագործակցության մասին։ Այստեղ մենք նույնպես ունենք բավական հարուստ փորձ։ Հայաստանը, գիտեք, որ դարձավ մարդու իրավունքների խորհրդի անդամ, Սլովակիան նույնպես դեռևս 1 տարի, որքան որ այո, 1 տարի շարունակելու է անդամակցել մարդու իրավունքների խորհրդում, ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդում, եւ սա նույնպես լավ առիթ է, որ մենք միասին կաշխատենք մեր ընդհանուր օրակարգի շուրջ այդ հարթակում։ Մենք անդրադարձանք նաև որոշ տարածաշրջանային հարցերի եւ առիթ ունենալու ենք դեռևս օրվա ընթացքում ավելի ընդարձակ խոսել տարածաշրջանային եւ գլոբալ մարտահրավերներ ներկայացնող տարբեր օրակարգային հարցերի շուրջ, դրանք գիտեք բազմաթիվ են եւ մենք այստեղ նույնպես ունենք բավական բովանդակություն քննարկելու միասին Հայաստանը եւ Սլովակիան։ Բնականաբար անդրադարձանք Լեռնային Ղարաբաղի խաղաղ կարգավորման գործընթացին եւ այս շրջանակում տեղի ունեցած վերջին հանդիպումներին, եւ ես եւս մեկ անգամ ցանկանում եմ ընդգծել ժողովրդներին խաղաղության նախապատրաստման շուրջ ձեռք բերված պայմանավորվածություններին իրական բովանդակություն հաղորդելու անհրաժեշտությունը։ Վերջինիս շուրջ ղեկավարների մակարդակով ձեռք բերված պայմանավորվածությունները կյանքի չկոչելը եւ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը մերժող առավելապաշտական դիրքերից հանդես գալը խոչընդոտում է խաղաղ գործընթացում առաջընթացի արձանագրումը։ Այսքանով ես կարծում եմ, որ ես կսահմանափակվեմ եւ սիրով ուզում եմ խոսքը փոխանցել Միրոսլավին եւ եւս մեկ անգամ բարի գալուստ Երևան, սիրելի Միրոսլավ, բարի գալուստ, եւ իրապես շատ ոգեորի, շատ լավ առիթ է այս այցը, որտեղ մենք ունենք շատ կարևոր միջոցառում Սլովակիայի դեսպանության պաշտոնական բացումը, որը տեղի կունենա այս մեր պրեսկոնֆերանսից հետո, եւ իրապես շատ ողջունելի եւ շատ լավ օր է մեզ համար եւ մեր երկու հարաբերությունների համար։ Շնորհակալություն Միրոսլավ, եւ խոսքը փոխանցում եմ ձեզ։ Շատ շնորհակալություն, բարի լույս, ինձ համար շատ հաճել է Երևանում հանդես գալ։ Վերջին անգամ ես անցյալ տարվա մարտին էի այստեղ, այն ժամանակ ԵՀԿ-ի գործող նախագահ, այս անգամ ես այցելում եմ ձեր երկիրը երկկողմանի հարաբերությունների առանցքով, շատ լավ առիթ է, մանավանդ մասնավորապես բացել է Սլովակիայի դեսպանատոնը Երևանում։ Մենք կարևոր հանդիպումներ ունենք նախարար Նազոկյանի հետ Բրատիսլավայում, Նյու-Յորքում, այլուր մենք հաստատել ենք որ դեռևս այդ կա խթանելով մեր երկկողմանի հարաբերությունները, խորացնելով եւ անդլայնելով մեր համագործակցությունը, վստահ եմ, որ մեր դեսպանության գոյությունը Երևանում մի նպաստը կբերի դրան։ Մենք մեծ ակնկալիքներ ունենք այն հաստից, որ մենք ունենանք տեղում դիվանագիտական ներկայացություն, որը առաջ կտանի մեր քաղաքական երկխոսությունը, ժողովրդի կոնտակտներին կսատարի։ Մենք ակնկալում ենք ավելի սերտ համագործակցություն կրթության, զբոսաշրջության, մշակույթային փոխանակումների ասպարեզում, նաև ժողովրդական կոնտակտներում, եւ ակնկալում ենք, որ մեր դեսպանատունը նաև կվերհանի ավելի մեծ հնարավորություններ տնտեսական համագործակցության համար։ Մեր բիզնես հանրությունը այստեղ բերելով ուզում եմ շնորհակալություն հայտնեմ նախարար Մնացականյանին եւ իր գործընկերներին, ինձ եւ իմ թիմին ընձեռած օրենքակցության համար այս դեսպանատան բացման, որը տեղի կունենա հենց այս պրեսկոնֆերանսից հետո։ Մենք այս առիթից օգտվելով նաեւ համապարփակ քննարկումներ ծավալեցինք նախարար Մնացականյանի հետ մեր երկկողմանի հարաբերությունների, քննարկեցինք տարածաշրջանային զարգացումները, նախարարը ստեղեկացրեց իր վերջին
հանդիպման մասին իր Ադրբեջանի գործակցի հետ, որը տեղի ունեցավ Ժնևում հունվար ամսին։ Մենք քննարկեցինք Եվրամիություն Հայաստան հարաբերությունները, եւ այստեղ ես կուզեի գնահատել այն փաստը, որ Եվրամիություն Հայաստան ամբարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը արդեն պայմանական գործարկվել է, նա նոր հնարավորություններ է բացում մստմես համագործակցության Եվրամիության եւ Դերեկրի միջև։ Մենք նաեւ քննարկեցինք արևելյան գործընկերության ծրագիրը, հունիսին հաջորդ գագաթա ժողովը տեղի կունենա, որը կգույքագրի 10 տարվա ընթացքը այս ծրագրի եւ տեսլականը կկանխանշի հետագա համագործակցության։ Սլովակիան սերտորեն սատարում է արևելյան գործընկերության ծրագրին, մեծ ակնկալքներ ունենք նաեւ այդ գագաթա ժողովից ապրիլի սկզբին Վիշեգրադի քարիակի մեր գործընկերների ավանդական ժողովը տեղի կունենա, որը տարեկան կազմակերպում են կանոնավոր կերպով, սա մեզ կօգնի նաեւ նախապատրաստվել գագաթա ժողովը հաջողությամբ։ Մենք բավականությամբ նաև նշեցինք մեր գերազանց համագործակցությունը ՄԱԿ-ում, մենք իրար թեկնածություններին ենք օժանդակում այդտեղ, եւ այժմ եւ Հայաստանի եւ Սլովակիան անդամ են ՄԱԿ-ի մարտահրավերների խորհրդի։ Մեզ համար սա վերջին տարին է, ձեզ համար առաջինը, ուստի մենք պատրաստ ենք կիսվել մեր փորձառությամբ այս կազմակերպության աշխատանքն։ Ընդհանուր առմամբ փայլուն հնարավորություններ այս է գտնվել, ամենօր չէ, որ առիթեսունում դեսպանատուն բացել, սա մեծ իրադարձություն է մեր երկու երկրների համար, եւ հուսով եմ, որ դուք Հայաստանի քաղաքացիները շատ շուտով կճանաչեք մեր դեսպանատան ներկայությունը այստեղ, եւ սա կբարձրացնի մեր երկու կողմանի հարաբերությունները այլ ավելի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Լայչեք, խոսեցիք արդյոք Լեռնային Ղարաբաղի իրավիճակի մասին եւ ինչպիսին են հարաբերությունները Հայաստանի Ադրբեջանի միջև ներկայում։ Շնորհակալություն։ Ամեն անգամ, երբ հանդիպում եմ նախարար Մնացականյանին, Լեռնային Ղարաբաղի մեր քննարկումների մաս է կազմում անշուշտ։ Անցյալ տարի Սլովակիայի ԵԱԿ նախագահության ընթացքում մենք մեծ ուշադրություն դարձրինք այդ խնդրին, և այժմ մենք նշեցինք այն փաստը, որ երկու արտգործ նախարարները հունվարի վերջին Ժնևում հանդիպեցին, և երկու առաջնորդները վարչապետ Փաշինյանը և նախագահ Ալիևը հանդիպեցին անցյալ շաբաթ վիկենդին Մյունխենում։ Սրանք մեր տեսանկյունից դրական զարգացումներ են, որովհետև շատ կարևոր է, որ առաջնորդները և արտգործ նախարարները հանդիպեն և քննարկեն, թե ինչպես առաջ տանել հարցի լուծում։ Սլովակիան իհարկե անշուշտ լիաթոք սատարում է հանգուցալուծման պրոցեսին այս խնդրի, որը առաջնորդում է ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները։ Մենք լրիվ վստահում ենք նրանց աշխատանքին, շատ սերտորեն նրանց հետ աշխատել ենք անցյալ տարվա ընթացքում, ուստի ես ողջում եմ այն փաստը, որ նախարար Մնացականյանը ինձ տեղեկացրեց վերջին զարգացումների մասին, Սլովակիան պատրաստ է իր կողմից հասանելի կանել։ Դավիթ Գալստյան, Մնացականյան հարց սոված է ձեզ։ Վերջերս շատ է խոսում Ղարաբաղյան հարցի շրջանակներում, շատ է խոսում անվտանգության մասին, Նիկոլ Փաշինյանը մասնարապես Մյունխենում շեշտը դրել է անվտանգության երաշխիքների վրա, արդյոք ազգերի ինքնորոշման այդ հարցը, ազգային ինքնորոշման հարցը երկրորդ պլան է մղվել, թե նա գոյություն ունի և չի կորցրել իր արդիականությունը։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ ձեզ, շնորհակալություն, խնդրեմ։ Դեմ չեք։ Լրացուցիչ երկու հարց։ Նա հիմա պատասխանում առաջի հարցին։ Եթե դեմ չեք, երկրորդն էլ ասեմ։ Երկրորդ հարցը կապված սահմանային իրավիճակի հետ, վիրավոր ունենք սահմանին, և դա տեղ ունեցավ անվտանգության խորհրդների նիստից հետո, արդյոք սա կարող ենք համարել որպես պատասխան, քանի որ այնտեղ որոշակի հայտարարություններ հնչեցին, որոնք կարող են Ադրբեջանի արձագանքը ակնկալել, այսպես ասենք։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեր երկու հարցերի համար։ Նայեք, ինչ վերաբերվում է ձեր առաջի հարցին և այդ ձևակերպումը, որ դուք հնչեցրեցիք, արդյոք ինքնորոշման իրավունքը տեղ ունի, թե տեղ չունի, վստահաբար դուք և բոլոր նրանք, ովոր հետևում են և անմիջականներին և մասնակիտորեն պրոֆեսիոնալ առումով հետևում են գործընթացին,
վստահաբար չեն առաջնորդում ինչ որ ասենք թե առանձին վերցրած մի հանգամանքով, այլ իր համապարփակության մեջ են տեսնում ամենը։ Բնականաբար ձեր հարցին պատասխանը շատ պարզ է։ Ինչն է ձեզ դրդել երբևէ ենթադրելու, որ մենք կարող ենք վերանայել շատ էական կարևոր սկզբունք։ Այդ առումով գիտեք, ես պետք է ձեռքիս տակ ունենամ, ես ուղղակի կկարդամ ձեզ այն հատվածը, որը արտահայտված էր, ասենք, իմ ելույթում, եւ սա վերջի օրինակներից մեկն է, որովհետեւ այլի յուրաքանչյուր, ով հետևում է ամբողջ դինամիկային, ամբողջ գործընթացին, կտեսնի, որ այս հարցը մշտապես եղել եւ մնում է, եւ չի կարող, այն տրամաբանորեն չի կարող վերանալ մեր օրակարգից։ Եվ թույլ տվեք ուղղակի ձեզ կարդալ այն հատվածը ելույթից Բրատիսլավայում, իդեպ Բրատիսլավայում այն ելույթից, որ ես հնչեցրեցի ԵԱԿ նախարարական հանդիպման ժամանակ։ Երկրորդ կետը, երկրորդ սկզբունքը, որ ես հնչեցրեցի, հնչում էր հետևյալ կերպ. Արցախի ժողովրդի ինքնորոշման անկախտելի իրավունքը հանդիսանում է խաղաղ կարգավորման հիմնարար սկզբունքը եւ հիմքը։ Այս սկզբունքի ճանաչումը ենթադրում է, որ Արցախի վերջնական կարգավիճակի որոշումը չի կարող ենթարկվել որևէ սահմանափակման, ինչը պետք է հստակորեն եւ միանշանակորեն ընդունվի։ Առանց սահմանափակման տերմինը պարզորոշ կերպով մատնանշում է Արցախի ժողովրդի իրավունք ունենալ եւ որոշել իրենց կարգավիճակը Ադրբեջանի իրավասությունից, ինքնիշխանությունից եւ տարածքային ամբողջականությունից դուրս։ Ադրբեջանի կողմից որդեգրած շարունակական թշնամական քաղաքականություն ու դրանից բխող գործողությունները ստեղծում են Արցախի ժողովրդի համար էգզիստենցիալ ֆիզիկական անվտանգության սպառնալիք։ Ինչն արտահայտված է, արտահայտվեց նաև 2016 թվականի ապրիլին Արցախի դեմ Ադրբեջանի կողմից իրականացված վերջին ագրեսիայով։ Այս ամենը ընդգծում են Ադրբեջանի Արցախի ժողովրդի նկատմամբ իրավասության պահանջի ոչ լեգիտիմությունը եւ իրականացման անհնարինությունը։ Սա հնչեցրել էր ընդամենը 2 ամիս առաջ Բրատիսլավան։ Եվ սա առաջին անգամ չի հնչեցվել, եւ սա կարևորագույն տար է մեր ամբողջ այդ մոտեցման, այդ դիրքորոշման մեջ, որը վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի խաղաղ կարգավորմանը։ Որևէ կերպ կասկածի տակ դնել այդ մոտեցումը եւ ենթադրել, որ անվտանգությունը եւ ստատուսը միմյանցից տարանջատված են, կարծում եմ, որևէ առիթ մենք չենք տվել եւ նպատակ չունենք տալու։ Ինչ վերաբերվում է վերջին դեպքին, անկեղծ ասած, ես դրա մասին իմացա, երբ որ հանդիպում էինք եւ իմ գործընկերները ինձ տեղեկացրեցին, ես առիթը չեմ ունեցել դեր խոսելու իմ մյուս գործընկերների հետ, բայց կարող եմ ասել, որ չափազանց մտահոգիչ է, որովհետեւ գիտեք շատ լավ, որ ռիսկերի նվազացման, էսկալացիայի ռիսկերի նվազացման տարը մեզ համար կարևորագույն այդ տարերից մեկն է բանակցային ամբողջ փաթեթի մեջ։ Էսկալացիայի ռիսկերի աճը չի հնարավորություն չի տալու ռեալ իրական պրոգրես ունենալ բանակցային գործընթացում։ Մենք ունենք կարևոր ձեռքբերում 19 թվականի ընթացքում ավելի նվազ էսկալացիա, ավելի նվազ պատկեր ունենալ։ Մենք ունենք լավ օրինակ, երբ որ օգտագործվում է դրա համար ուղիղ գիծը։ Իհարկե, երբ որ ես ասում եմ նվազ, ինձ համար մի քիչ դժվար է դա ասել, որովհետև թերևս եղել են զոհեր, եւ յուրաքանչյուր մեկ զոհը արդեն ավելի քան շատ է, բայց համենայն դեպս համեմատական առումով եղել է ավելի նվազ։ Եվ շատ էական է պահպանել դա եւ պահպանել նվազ ռիսկերը, էսկալացիայի նվազ ռիսկերը։ Եվ այստեղ մենք բնականաբար անհրաժեշտ լինելու մի փոքր ավելի հստակ հասկանալ, թե ինչպես ինչ զարգացումներ են եղել, եւ ես ինչքան հասկանում եմ, եղել է վիրավոր հայկական կողմից, որը իհարկե շատ մտահոգիչ է եւ անընդունելի, եւ մենք մեր կողմից շարունակել ենք շատ հստակ առաջտանել այն օրակարգը կոնկրետ առաջարկներով եւ կոնկրետ հարցեր կան կապված իրականացնելու գործընթաց, իրականացնելու միջոցառումներ, որոնք վերաբերում են ռիսկերի նվազեցմանը, եւ միջոցառումներ, որոնք բխում են նաեւ թե նախկինում
ձևավորված առաջարկներից կամ ձևավորված մոտեցումներից, թե ներկայումս ձևավորված մոտեցումներից. Շատ հստակ առաջարկներ են, շատ հստակ կան մոտեցումներ, որոնք անհրաժեշտ է, և մենք պնդում ենք, որ անհրաժեշտ է կյանքի կոչել առավել ամրապնդելու և կառուցելու այն դրականի վրա, որ մենք ունեցանք 19 թվականին, և կառուցելու և ամրապնդելու զինադադարի ռեժիմը, և թույլ չտալու որևէ էսկալացիայի ռիսկ, որովհետև վտանգի և վտանգի սպառնալիքի մեթոդները չեն աշխատել և դրանք խստորեն մերժվում են հայկական կողմից և արաբական կողմից։ Շնորհակալություն։ Նորեջ Շահոյակյան, Արմեն Պրես, պարոն Մնացականյան, հարցս արտաքին քաղաքականության օրակարգից է։ Իսրայելի և Պաղեստինի միջև քաղաքակարգավորումն, այսպես ասած, դարի գործարքին է վերաբերվում, որն է Հայաստանի դիրքորոշում այս հարցի շուրջ, և մեկ հարց էլ ձեր թույլտվությամբ, շատ կարճ, Իտալիայում կորոնավիրուսի տարածման հետ կապված, արդյոք քննարկվում է Իտալիայի հետ օդային հաղորդակցությունը սահմանապակելու հարց։ Շնորհակալություն ձեր երկու հարցերի համար, իրականում շատ շնորհակալ եմ, որովհետև առիթ է հնչեցնելու մեր դիրքորոշումը ձեր առաջի հարցի կապակցությամբ, Իսրայել-Պաղեստինյան քաղաքակարգավորման գործընթացի վերաբերյալ, և ես կուզեմ հնչեցնել դա, այո, Հայաստանը սատարում է Պաղեստինյան հիմնահարցի երկու պետության սկզբունքի հիման վրա կարգավորումը և կողմերի միջև բանակցությունների վերսկսման ճանքերին, ընդունելով իր քաղաքացիների համար խաղաղ և անվտանգ պետություն ունենալու Իսրայելի իրավունքը, միաժամանակ աջակցում ենք Պաղեստինի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրագործմամբ անկախ պետության ստեղծման ձգտմանը։ Հայաստան առանձնահատուկ ուշադրությամբ հետևում է Երուսաղեմի կարգավիճակի շուրջ ընթացող զարգացումներին, ինչը պայմանավորված է Սուրբ Քաղաքում հայկական դարավոր ներկայությամբ, հայկական հարուստ պատմամշակութային ժառանգությամբ, ինչպես նաև այն հանգամանքով, որ հայ առաքելական եկեղեցի Սուրբ Վայրերի իրավատեր եկեղեցիներից մեկն է։ Հայաստանը դիտում է Արևելյան Երուսաղեմը որպես 1967 թվականի գրաված տարածքների մի մաս, և գտնում է, որ Երուսաղեմի վերջնական կարգավիճակը պետք է որոշվի շահագրգիռ կողմերի միջև բանակցությունների արդյունքում։ Այս դիրքորոշումը, որին ես մոտեցա շատ պեդանտիկ ձևով, արտահայտում է պատասխանը ձեր այս հարցին։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, կորոնավիրուսի տարածման առումով, դա բնականաբար մարտահրավեր է բոլոր երկրների համար, և այստեղ համագործակցային միջոցով գտնել ճանապարհները վերահսկելու իրավիճակը, որպեսզի վերահսկել իրավիճակը և կանխարգելել և հաղթահարել այս վարակը, մեզ համար կարևորագույն մոտեցում է։ Մենք աշխատել ենք և շատ սերտ աշխատել ենք և Չինաստանի հետ այդ առումով, և միջոցառումներ ենք ձեռնարկել և աշխատել ենք սերտ Չինաստանի հետ։ Մենք հիմա սերտ աշխատում ենք նաև Իրանի հետ, այս պահին, երբ որ մենք անցկացնում ենք մեր այս մամուլի ասուլիսը, դեռևս որքան հասկանում եմ, շարունակվում է նիստը կառավարությունում, որը վարում է վարչապետ Փաշինյանը, որպեսզի մենք ձևավորենք ավելի կոնկրետ քայլերը, որոնք վերաբերվում են հաղթահարմանը այս վարակի, այս համաճարակի, որը արտահայտվեց նաև Իրանում, և նույնպես ուզում եմ ընդգծել, որ այստեղ մենք նույնպես շատ էական է, որ համագործակցում ենք և սերտ աշխատում ենք մեր բարեկամ Իրան իշխանությունների հետ, Իրանի ժողովրդի հետ, Իրանի կառավարության հետ, որպեսզի միասին գտնենք ճանապարհները լավագույնս ուրեմն աշխատելու այս ուղությամբ և մյուս գործընկերների հետ։ Ինչ վերաբերում է Իտալիային, այո, սա նույնպես բնականաբար չէր կարող վրիպել մեր ուշադրությունից, և այստեղ նույնպես մենք գնահատում ենք, թե ինչ անհրաժեշտ քայլեր է անհրաժեշտ ձեռնարկել, որպեսզի նույնպես նորից միասնաբար
հաղթահարել, պաշտպանված ունենալ մեր բնակչությունը և աշխատել միասին, որպեսզի չթողնել, թույլ չտալ տարածումը, համաճարակի տարածումը և հաղթահարել դա միասին. Սա է ընդհանուր մոտեցումը, տրամաբանությունը, կոնկրետ քայլերը հիմա ձեռնարկվում են կոնկրետ այս վերջի զարգացումների հետ կապված, ինչ վերաբերվում է մյուս օջախներին, նույնպես մենք քննարկում ենք և ավելի կոնկրետ քաղաքականությունը կարտահայտենք, բնականաբար դա նաև հասկանալով, որ ժամանակ նշանակություն ունի և ժամանակի կորուստը, բնականաբար մենք շատ լավ գիտակցում ենք, որ նույնպես պետք է այդ հանգամանքը հաշվի առնել, որ ժամանակի կորուստ թույլ չի կարելի թույլ տալ։ Շնորհակալություն։ Ազատություն Նայրան Ալբանդյան, պան Մնացականյան, Մյունխենում Փաշինյան Ալիև հանդիպման ձևաչափի քննադատությունը վստահեմ ծանոթ եք, պիտի խնդրեմ մանրամասնեք, ում գաղափարներ դա, ինչու հայկական կողմը համաձայնեց և դուք անձամբ ինչպես եք գնահատում այդ հանդիպման արդյունքները, և շաբաթօր անվտանգության խորհրդի նիստում պարոն Փաշինյանը անդրադարձավ Մյունխենյան քննարկումներին, տվեց Մյունխենյան սկզբունքներ անվանումը, ինչ ասել այդ սկզբունքները, դրանք փաստաթղթի տեսք ստացել են և բանակ ցային սեղանին են, և եթե այո, ինչ է դա իրենից ենթադրում, ինչ-որ կետերով, հա, կամ նախկին սկզբունքները այդպիսով չեղարկվում են, թե ոչ, պիտի խնդրեմ մանրամասնեք այդ սկզբունքը։ Շատ շնորհակալ եմ ձեզ, սկսեմ վերջի հարցից, ինչ վերաբերվում է սկզբունքներին, Մյունխենյան սկզբունքները վարչապետի կողմից արտահայտված, ավելի համապարփակ կերպով արտահայտում են այն, ինչը խոսվեց Մյունխենում։ Դրանք համալրում են սկզբունքորեն այն մոտեցումը, որտեղ Մյունխենյան սկզբունքների մեջ չի արտահայտված որևէ բան, որը վերափոխում է, վերաձևավորում է մեր ձևավորված դիրքորոշումը, մոտեցումները Լեռնային Ղարաբաղի քաղաքակարգավորման գործընթացի ընդհանուր իր փաթեթի մեջ։ Դրանք համալրում են մեր այդ մոտեցումները։ Հարց եղավ նախորդ հարցը վերաբերում էր արդյոք կարգավիճակի հարցը, ոչ, կարգավիճակի հարցը, այսպես ասած, անտեսվում է, ոչ, չի անտեսվում, չի կարող անտեսվել, անտրամաբանական է նման կերպ գնահատել, որտեղ նորից եմ ասում, մեր դիրքորոշումը մնում է կայուն, ինքը արտահայտված է տարբեր ձևաչափերով, տարբեր ձևերով, Մյունխենյան սկզբունքների արտահայտությունը նաև համալրումն է, այն համալրում է այն մոտեցումները, որոնք կայուն են և ունեն իրենց արտահայտությունը այս բոլոր հնարավոր ձևաչափերով, բոլոր հնարավոր ձևերով։ Ուրեմն ինչ վերաբերում է մոր մոտեցումներին, Հայաստանը եղել և մնում է խստորեն հավատարիմ հարցի խաղաղ կարգավորմանը, Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում և այդ շրջանակներում մենք շարունակելու ենք աշխատել այնպիսի լուծումների համար, որոնք, ինչպես վարչապետ Փաշինյանը արտահայտեց, նաև Մյունխենյան արտահայտված սկզբունքներում, բայց վստահաբար բոլոր նրանցով, որ կանոնավոր հետևում են այս գործընթացին, վստահաբար առաջի անգամ չէին լսել, որ լուծումներ, որոնք ընդունելու են բոլոր կողմերի համար, բոլոր ժողովուրդների համար, որը նշանակում է փողզիչում, իսկ փողզիչումը նշանակում է ճանապարհ, որը ունի երկու ուղություն և միակողմանի զիջումների մասին որևէ խոսք երբևէ չի կարող լինել, և որ այդ առումով մենք անդրադառնում ենք, մեզ համար ամենասուր հարցերը եղել և մնում են մեր հայրենակիցների, Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների ռեալ իրական անվտանգության համակարգի ապահովումը, որից բխում է ստատուսի խնդիրը, խնդրում եմ չխառնել և չենթադրել, որ մեկը մյուսից տարանջատված է։ Սա ինչ վերաբերվում է Մյունխենյան սկզբունքներին, որը նորից կրկնեմ համփոփելու համար, որը համալրում է, արտահայտում է այս կերպ, արտահայտում է այն դիրքորոշումները, որոնք ձևավորված են Հայաստանի կողմից և որոնց շուրջ մենք աշխատում ենք Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Ինչ վերաբերվում է Մյունխենյան ձևաչափին, հանդիպման այդ պանելին, ես ձեզ ասեմ, որ այդ քննարկումը եղել է նաև ղեկավարների, այսպես ղեկավարներն են գնահատել արդյոք ինչպես իրենք կուզեն ներգրավել այս ձևաչափի մեջ, ինքը երևույթը կարծում է, որ շատ դրական է, երևույթը դրական է, որ մենք կարող ենք միասին նստել և բաց զրույցի մեջ ղեկավարների մակարդակով քննարկել հարցեր, միգուցե սա նաև ես ենթադրում եմ, որ նշանակություն ունի այն կարևոր ուղղության մեջ մեր աշխատանքի, որ վերաբերվում է միջավայրի
միջավայրի ձևավորմանը։ Գիտեք, որ անցյալ տարի մենք ունեցել ենք որոշ համեստ արդյունք, որը լրագրողների փոխանակման ծրագիրն էր։ Այդ համեստ արդյունքը մեզ հնարավորություն տալիս ենթադրելու, որ մենք կարող ենք շարունակել աշխատել այդ ուղղությամբ և նաև յուրաքանչյուր հատված, յուրաքանչյուր սեգմենտ կարող ունենալ իր դերակատարությունը սրանում։ Ինչ վերաբերում է ղեկավարներին, ես կարծում եմ, որ այն փաստը, որ ղեկավարները միասին ուրեմն բաց ֆորմատում կարող են միասին նստել և առնչվել միմյանց, դա լավ օրինակ է։ Ստեղ կա որոշ մտահոգիչ խնդիր, որը վերաբերվում է միգուցե մեր համակարգերի տարբերությանը, որովհետև այն մեկնաբանությունները, որ ես տեսա ադրբեջանական մամուլում կամ ադրբեջանական տարբեր պաշտոնյաների կողմից, որոնք պրոպագանդիստական, այսպես ասած, ծայրահեղ մակարդակի էին հասված և որոնք հիշացնում էին մոդելնել, որ գիտեք, որոնք բնավ ժողովրդավարական կամ ազատ քննարկման համակարգի բացակայության ուրեմն արտահայտություն են, դրանք շատ օգտակար չեն, դրանք մեղմ ասած օգտակար չեն, ավելի պարզ ասած անընդունելի են։ Մեր հասարակության մեջ ես շատ ուրախ եմ, որ մենք ունենք շատ ավելի բաց քննարկում և շատ ավելի բաց քննարկման մեջ մենք կարող ենք միասին գնահատել այս կամ այն իրադարձությունը, այս կամ այն զարգացումը։ Ստեղ նորից եմ կրկնում, միգուցե համակարգերի տարբերության խնդիր կա, որը նույնպես պետք է հաշվի առնել։ Շնորհակալություն։